Ձեր եղբայրը հատուկ քնչական ծառայության ղեկավարն է եւ այսօր իրականացվում են բնականաբար մեծ թվով քրեական գործերի քննություններ, որոնք դատարանում հաճախ ունենում են քնչական ծառայության համար ոչ հաճելի վախճան եւ բնականաբար պատճառը հիմնավորումներն են ու դատավորները եւ մի խումբ փաստաբաններ պնդում են, որ հիմքերը թույլ են եւ իրավաբանությունը չի կարող այլ բան թելադրել, քան պետք է արդարացվի տվյալ մեղադրյալը կամ ընդհանրապես կալանքի հարց չբարձրացվի, եւ երկրորդը, դուք երկար տարիներ աշխատել եք բացասրակության հիմնադրամում եւ հիմա ընդհուպ մինչեւ կոռուպցիայի հանձնաժողովը արձանագրել է դա ձեր վարկանիշի վրա բացասական իմաստով ազդեցություն թողնող որոշակի հետք։ Ինձ հետաքրքիր է, դուք փաստորեն լինելով այլ սեկտորի աշխատակից, ըստայության կատարել եք մասնավոր պատվերներ եւ բազմիցս հնչել են խոսակցություններ, որ այսպես ասած Սորոսի հիմնադրամը գործել է ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Ես կուզենայի, որ դուք հստակ այստեղ ասեք, որ դուք գործելու եք հանուն Հայաստանի Հանրապետության։ Շնորհակալություն։ Ես գործելու եմ բացառապես Հայաստանի Հանրապետության շահերից ձեռնելով, բայց այդ իմ հայտարարությունը չի նշանակում, որ այդ հայտարարությունը անելով ես ինչ-որ կերպ ընդունում եմ որպես փաստացի իրողություն այն, որ բացահասարակության հիմնադրամները որևէ այլ գործունեություն իրականացրել, եւ դուք էլ ձեր հարցի մեջ նշեցիք, խոսակցություններ են, այսպես ասած, բարձրացում, գնում եւ պնդումներ են արվում, բնականաբար այդ խոսակցությունների ուժգնությունը կամ ինչպես այլ կերպով էլ ձևակերպենք, ոչինչ ինձ չի կաշկանդում, ինչքան էլ ուզում ենք խոսակցություններ լինեն, դրանք չեն ազդում իմ նվիրվածության վրա, եւ ես չէի ուզենա որևէ արձագանքներ ներկայացնել խոսակցություններին, այնպես քանի դեռ դրանք փաստեր չեն, Բալզակը այնպես մի արտահայտություն ունի, ասում է, ինչպես 1000 ճագարից չես կարող մի ձի ստանալ, ինձ էլ 1000 կասկածից մի ապացույց չես կարող ստանալ։ Այնպես որ շատ մարդիկ կարող են շատ բաներ ասել, բայց ասենք հակապետական գործունեություն եւ այլ գործունեություն, բայց անգամ եթե 1000 հոգի օրը 1000 անգամ այդպիսի բան ասեն, դա չի նշանակում, որ գոնե մի փաստ դրանով արձանագրվում, որ ես էլ դրան արձագանքելով ասեմ, չէ, գիտեք, այս ամենին չնայած, այս ամենի չին, այս խոսակցություններին ես հակապետական գործունեություն չեմ ծավալելու։ Իսկ ինչ վերաբերում է հիմնադրամներին, ես ձեզ ասեմ, որ բավականին կարևոր նախաձեռնություններ են իրականացել կրթական, դատական իշխանությունների ոլորտում, նաև նախկին իշխանությունների ժամանակ մենք այլընտրանքային փորձագետներով զեկույցներ ենք պատրաստել, և ՄԱԿ-ի անձամբ ես էլ ներկայացել եմ Ժնևում ՄԱԿ-ի խոշտանգումների դեմ կոմիտեի նիստում մեր զեկույցը ներկայացել, որ դատական, արդարացի դատաքննության տեսակետից մեր ունեցած խնդիրները